Այսօր Հայաստանի ազգային հերոս Վազգեն Սարգսյանի ծննդյան 54-րդ տարեդարձի օրը Եռաբլուր Պանթեոն այցելեցին և Սպարապետի հիշատակին հարգանքի տուրք մատուցեցին ազգային ժողովի նախագահ Հովիկ Աբրահամյանը, պաշտպանության նախարար Սերյան Օհանյանը, Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանը, երկրապահ կամավորների միության ղեկավար Մանվել Գրիգորյանը և բարձրաստիճան այլ պաշտոնյաներ։ Այսօր Եռաբլուրում էին նաև ընդդիմության ներկայացուցիչները, ժառանգության առաջնորդ Ռաֆի Հովանիսյանը, ԺԿ նախագահ Ստեփան Դեմիրճյանը, Հանրապետություն կուսակցության ղեկավար Արամ Սարգսյանը եւ այլոք։ Ազգենը իր կենթության ժամանակ ծննդյան օրերը չէր հիշում, սովորություններ են, չէր սիրում, որ իրեն գովում են, հիմա նշվում է, իմ կարծիքով արժանավույնս մատուցվում, ափսոս ինքը չտեսնում, որտև իմ կարծիքով իր ժամանակին ինքը այդպես չգնահատվեց, նա վարակում էր իր հույսով, ցանկացած իրավիճակում ելք էր տեսնում ու համոզված էր, որ ես երկիրը ապագա ունի։ Ազգենն ասում էր, որ 21-րդ դարը մերն է լինել, ազգենը չի սխալվում, 21-րդ դարը մերն է լինել, դժվար ենք շարժվում առանց իրեն, չկա այդ հույս տվող, ավելին իրենից հետո հուսահատություն տարածողները շատացան, որոնք մարդկանց մեջ տեսան ժողովրդին, տեսան սպասելիքներ ունեցողներին, երկիրը բաժանեցին իմ ու քո թիմի, որոնց համար ազնվությունը այնքանով է ազնվություն, ինչքանով իրեն է ծառայում, ովքեր սիրում են, որ իրենց կենացները խմեն, իրենց գովեն, իրենք իրենց մասին երրորդ դեմքով ու դուքով են խոսում, ու այս տեսակը մեր երկիրը հետ գցեց 21-րդ դար ունելու առումով, բայց այս վերջին ընտրությունները այս ժողովրդի պահվածքը, իր տված քվեն, իր հավաքականությունը ինձ միանշանակ հույս է տալիս, որ այս ժողովրդը ապագա ունի, որ 21-րդ դարը մերն է լինելու, փոփոխություններ լինելու են միանշանակ։ Սարգսյան, դուք ասացիք, Սպարապետը կմիավորեր, կաշխատեր միավորեր, դուք պատրաստում եք միանալ Ռաֆի Հովանիսյանին, ինչ քաղաքական ծրագրեր ունեք, ինչ է անելու Հանրապետություն կուսակցությունը։ Գիտեք, այս ընտրություններից առաջ մեր համագումարում ես հայտարարեցի, որ Հանրապետություն կուսակցությունը չի մասնակցելու այս քաղաքական գործընթացներին։ Ես նույնիսկ հարցազրույցներից մեկում ասացի, որ եթե անգամ Հիսուս Քրիստոսն էլ գա, այս ժողովուրդը կասկածելու է, ասելու է, եկել ես լեգիտիմացնել։ Ես սխալվեցի, ես կյանքում մի անգամ չհավատացի այս ժողովրդին, որի համար ներողություն եմ խնդրում, բայց շատ ուրախ եմ, որ սխալվեցի։ Ռաֆի Հովանիսյանը հավատաց և ժողովուրդն էլ իրեն հավատաց։ Այսօր Ռաֆի Հովանիսյանը հարթակում է ու ինքն իրավունք ունի խոսք ասելու, տեսակետ ասելու, ինքը քաղաքական կենսագրություն ունեցող քաղաքական գործիչ է և կարծում եմ, որ ճիշտ լուծումները կգտնի։ Ես որպես քաղաքացի այդ հանրահավաքներին մասնակցում եմ, իմ բողոքն եմ արտահայտում երկրում տեղի ունեցած ընտրությունների հանդեպ։ Ես համարում եմ, որ այս ժողովուրդը կամք, վշրականություն, ուժ է ցուցաբերել, հիացած եմ այս ժողովրդով, հիացած եմ նրա կամքով, ու դա նաև ինձ հույս է ներշնչում, որ այս երկիրը ապագա ունի, որ փոփոխություններ լինեն։ Իսկ որպես քաղաքական ուժ ինչ եք կարծում, նպատակահարմար է, որ դուք Հանրապետություն կուսակցություն հիմա կանգնի Ռաֆի Հովանիսյանի կողքին, թե նման տարբերակ չի քննարկվել։ Գիտեք, ես չեմ գտնում, թե դա կորեկ, թե բարոյական առումով ճիշտ, որտև մենք այս ընտրություններին չենք մասնակցել և չենք տեսել դրանում իմաստ։ Երկրորդ, ես ինքս անձամբ մասնակցել եմ այդ ընտրություններին և քվեարկել եմ այլ թեկնածուի։ Երրորդ, ես մեր կուսակցության համագումարում ասել եմ, որ այսուհետ ես դաշինքներ եմ կազմելու միայն այն ուժերի հետ, ում հետ ունեմ քաղաքական ընդհանրություններ, և այս հանգամանքները հաշվի առնելով, նաև ելնելով այն
տեսակետից, որ բազմաթիվ թե արտաքին քաղաքական հարցերում, թե երկրի կառավարման հետ կապված խնդիրներում իմ ու Ռաֆի Հովանեսյանի մոտեցումները 100 աշչան տարբերվում են իրարից, բայց ժողովուրդը ընտրել է, ժողովուրդը միշտ ճիշտ է, ես կանգնում եմ ժողովրդի կողքին, ու իմ տեղն այդ տեղ է, ոչ թե այդ տեղ։